ուղերձ հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանին։ Ըստ մտավերլուծական փորձաքննության եզրակացության ձեր իշխանության մեջ վերընկած մի քանի ջահելներ իրենց դրել են հակակարոշչության մտքի գիգանտների տեղ ու իբր նոր ձև են գտել իշխանության պլանների մեջ չմտնող մարդկանց վարկաբեկելու։ Բնական է, որ իշխանական դիրքերից ընդդիմադիրին հայհոյելու տարբերակ չունեն, որովհետև հակառակ էֆեկտ կստանան, փոխարենը անձնական օգտագործման ճիվաղներին ֆասեն տալիս իշխանության համար անցանկալիների վրա։ Ժամանակին արևմտամետ ընդդիմադիրի ձև բռնած, իսկ հետո հանրապետականի փոխնախագահ Աշոտյան Արմենի ջեբի շուն դարձած Սաֆարյան Ստյոպիկին իշխանական կլանի հերոստալիքների մշտականը ձեռքը տված ֆասեն տվել իմ ու գործընկերներիս վրա։ Ազատ խոսքի եւ կարծիք հայտնելու իրավունք մեր երկրում պետք է ունենա յուրաքանչյուրը։ Ցանկացած մարդ ազատ է իր կարծիքը հայտնելու, քննադատելու եւ նույնիսկ վատաբանելու յուրաքանչյուր գործչի այդ թվում ինձ, եւ անձամբ միշտ հանդուրժել եմ դա, եթե չեն անցել օրենքի սահմանները, բայց բացարձակ այլ բան է, երբ իմ քաղաքական գործունեության գողերին ու կաշառակերներին բացահայտելու փորձերի եւ իշխանության հետ անհամաձայնության պատճառով վիրավորում են թիմակիցներիս, ընկերներիս, բարեկամներիս ու հարազատներիս, եւ դա կրկնում եմ իշխանության ջահելներին խանգարող բոլոր ընդդիմադիրների նկատմամբ, հանգարց կորրեկտությունս չշփոթեն թուլության հետ։ Այն քաղաքական գործիչը, որը չի պահում մերձավորի պատիվը, իրավունք չունի խոսել նաև ժողովրդի պատվից։ Ուստի նախկին պատգամավոր, իշխանության կամակատար ու ըստ ավանդական խորհրդարանական սլենգի փոքրիկ չաթլախ Սաֆարյան Ստյոպիկին, որն իրեն թույլ է տվել սոցիալական ցանցերում վիրավորել մերձավորներիս ու թիմակիցներիս, հայտնում եմ, որ բնակվում եմ գրանցմանս վայրում, որը պաշտոնապես հրապարակված է պետական ռեգիստրում, եթե անձամբ ինձ վիրավորելու հանձնարարություն եք տվել կամ նպատակ ունի, ես միշտ տեղում եմ եւ այն գործիչներից չեմ, որոնք իբր չեն նկատում վիրավորանքը, կամ սանձեք ձեր իբր փիարշիկներին ու տեղակալին, որ հակակրանքը իշխանության նկատմամբ էլ ավելի չշատացնեն մեր երկրում։ Հա, մեկ էլ հանգարց Բելգիա-Մելգիա չգործուղեք, կարող է հանգարց արդարությունը վրա հասնի, կոտրվածքներով տուն գան, քանի որ իր անվտանգությունն այլևս երաշխավորել որևէ մեկը չի կարող։ Շնորհակալ եմ։ Պարոն Ուրիխայան, մինչև այս պահ ես ձեզ կոռեկտ անձնավորություն գիտեի։ Ես կարծում եմ, որ ոչ է Սամյոնին ասազական, ոչ էլ ձեզ, և հերուսադիտողի ծամաչեք, չի կարի նման բան անել։